Մայիսի 2-ին Արամ Խաչատրյան համերգասրահում տեղի կունենա էթնոջազ խորագրով համերգ, նվիրված Սերգեյ Փարաջանովի 100-ամյակին։ Երեկոյի ընթացքում բացառիկ ծրագրով հանդես կգա շվեյցարական Authentic Light Orchestra-ն։ Порядка 30 человек на сцене. Բեմում կլինեն մոտ 30 հոգի, այդ թվում մանկական խորը, տարբեր մենակատարներ, երաժիշտներ Հայաստանից եւ Ռուսաստանից։ Ինքս ժամանել եմ Շվեյցարիայից։ Երեկոյի ընթացքում կհնչեն թե հայկական ժողովրդական, թե հեղինակային ստեղծագործություններ, համեմված ջազով։ Շատ հետաքրքիր համերգ է լինելու, որին սպասում ենք անհամբերությամբ։ 2012 թվականից ի վեր խումբը շուրջ 300 համերգ է ունեցել 54 տարբեր քաղաքներում, արժանացել մի շարք բարձր մրցանակների։ Ես ծանոթ եի թե Վալերի, թե Authentic Light Orchestra-ի գործունեությանը եւ կարող եմ նշել, որ պատիվ եւ այսպես մեծ բախտ ունեմ ամսի 2-ին հանդես գալու նրանց հետ։ Authentic Light Orchestra-ն միավորել է տաղանդավոր երաժիշտների, որոնք խմբի երաժշտական ղեկավար Վալերի Տոլստովի ղեկավարությամբ ստեղծում են յուրահատուկ ջազային մշակումներ՝ միահյուսելով դուդուկի և շեփորի հնչյունները։ Ասպրամ Սարատիկյան, Էդվարդ Մինասյան, Լուրեր։